Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր ծրագրում հաղորդում Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջից։ Հարուստ կենսագրություն ունի Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջը։ Քոլեջի առաջին շրջանավարտները 1936 թվականին էին հրաժեշտ տվել ուսումնարանին։ Շատ հայտնի բժիշկներ իրենց առաջին քայլերը սկսել են հենց այստեղից։ Հայտնի է, որ այս օրերին լարված իրավիճակ է ինչպես աշխարհում, մեր երկրում, այնպես էլ իհարկե բժշկական քոլեջում։ Սա այն ուսումնական հաստատություններից է, որտեղ թեպետ կազմակերպել են ուսուցումը on-line հարթակում, սակայն անելիքները շատ են, որովհետև ուսանողները անպայման պիտի մասնակցեն նաև պրակտիկ դասընթացների եւ այլն։ Ինչպես մեր հանդիպման ժամանակ նշեց քոլեջի տնօրեն Նորա Թամրազյանը, այնուամենայնիվ նրանք կարողացել են կատարել նաև պրակտիկ հանդիպումներ Արցախի տարբեր բուժ հաստատություններում, ինչպես հրաժեշտ կտան շրջանավարտները քոլեջին եւ ինչպես կկազմակերպեն ընդունելությունները նոր ուսումնական տարվա համար։ Բարեկամներ, հաղորդմանը մասնակցում է քոլեջի տնօրեն Նորա Թամրազյանը։ Բարև ձեզ Տիկին Թամրազյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Այսօր դուք Արցախի հանրային ռադիոյի առողջություն հաղորդաշարի հյուրն եք։ Աշխարհը հիվանդացավ, ցավոք եւ մեր փոքրիկ Արցախը, ինչը շատ բացասական ազդեցություն թողեց ամենքիս վրա, բնականաբար նաև Թամարա Քամալյանի անվան պետական բժշկական քոլեջի վրա։ Ինչպես աշխատեցիք այդ լարված օրերին եւ ինչպես եք աշխատում։ Իրոք շատ ծանր ժամանակներ բաժին հասան մեզ, այն առումով, որ ուսումնական կրթական հաստատությունները ինձ թվում է համավարակի այս ժամանակահատվածում շատ տուժեցին, որովհետև հասարակությունը պատկերացնել առանց կրթության անհնար է։ Իսկ կազմակերպված հեռավար ուսուցումը ինչ որտեղ կարելի ասել իրականացավ, բայց ոչ լիարժեք ձևով։ Մեր ուսումնական հաստատությունը Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջը եւս իր հնարավորություններով ձեռնամուխ եղավ այդ աշխատանքների կազմակերպմանը, բայց մեր ուսումնական հաստատությունը մի սպეციფიկ առանձնահատկություն ունեցող հաստատություն է, որ տարբերվում է Արցախի մնացած բոլոր ուսումնական հաստատություններից, որովհետև բոլորս էլ գիտենք, որ բժշկությունը հեռակա ձևով չի ուսուցանվել, որովհետև այս աշխատանքի կազմակերպման համար շատ կարևոր է պրակտիկ պարապմունքները։ Իսկ մենք կարելի ասած այս ժամանակահատվածում դուրս մնացինք այդ գործունեությունից։ Բայց պետք է հպարտությամբ ասեմ, որ մեր դասախոսական կազմը շատ ժամանակին եւ տեղին կարողացավ կազմակերպել մեր ուսումնական դասընթացները, թե պրակտիկ աշխատանքի առումով ճիշտ է ինչ որտեղ ոչ լրիվությամբ եւ տեսական գիտելիքների հաղորդման պահով։ Մենք կարողացանք ըստ առարկաների կազմակերպել բժիշկների հետ, դասախոսական անձնակազմի հետ, երեխաներին ներգրավելով ցուցադրական մեր մուլյաժների, պլակատների, գործնական այլ պարագաների միջոցով կարողացանք որոշակի չափով երեխաներին ներգրավել ուսումնական process-ի մեջ։ Մանավանդ որ մենք որոշել էինք, որ ինչ էլ որ լինի, պիտի հաղթահարենք այս դժվարությունները, քանի որ գիտենք, որ ուսումնական տարվա վերջել ունենք, մենք պիտի պետական ատեստավորման քննություններ կազմակերպեինք։ Երեխաներին ինչ որ չափով պետք է մենք կարողանայինք նաև իմանալ, թե նրանք ինչքան գիտելիքներ են ձեռք բերել եւ ինչ ձևով են կյանք մտնում ապագայում մեր հասարակությանը ծառայելու համար, որովհետև Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջը մեր Արցախի ուսումնական հաստատություններից այն հաստատությունն է, որ ամբողջ հանրապետությանը տալիս է միջին բուժաշխատողներ, որոնց կարիքը մեր հանրապետությունը շատ է զգում։ Մանավանդ որ մենք գտնվում ենք պատերազմական գոտում, իսկ մեր ուսանողները բոլոր ժամանակներում էլ իրենց կարողացել են բոլոր տեղերում, թե ռազմադաշտում, թե խաղաղ պայմաններում, հիվանդանոցներում
ցուցաբերել իրենց կարողություններն ու գիտելիքները, օգնել մարդկանց, կանգնել նրանց կողքին, սատար լինել դժվար պահերին։ Այդ հանգամանքի գիտակցումով էլ մենք այժմ կազմակերպում ենք մեր գործընթացը։ Լույն համաձայն եմ ձեզ հետ, ինչու, որովհետև հայտնի բժիշկները, պրոֆեսորները, մեկն ասում է բուժքույրի իմ ձեռքերն է, մյուսն ասում է բուժքույրի իմ աչքերն է, եւ այլը, այնուամենայնիվ լիովին համաձայն եմ ձեզ հետ, ինչու՞ չէ նաեւ շնորհակալություն այս դժվարին օրերին այնուամենայնիվ պրակտիկ հանդիպումների համար, որովհետև ինչպես դուք նշեցիք, սա եզակի ուսումնական հաստատություն է, որը բնականաբար տարբերվում է։ Տիկին Թանգրազյան հարուստ կենսագրություն ունի քոլեջը եւ կարծես թե այսօր էլ արմատները դեռ ապրում են, այո։ Այո, ճիշտ եք նկատել։ Մեր քոլեջը ձևավորվել է 1932 թվականից, 87 տարվա պատմություն ունի եւ այնքան մեծ ներդրում ունի քոլեջը, այնքան մեծ գործունեություն է ծավալել այդ տարիների ընթացքում, որ մենք ցանկանում ենք պահել, ավելացնել եւ ժամանակին համահունչ նոր ավելի ձևեր, մեթոդներ կիրառելով մեր ուսումնական process-ի մեջ ավելի որակյալ մասնագետներ պատրաստել, որովհետև ժամանակները փոխվում են, պահանջներն ավելանում են, մենք գիտակցում ենք, որ մեր հասարակությանն անհրաժեշտ են ավելի կազմակերպված, ավելի խելոք մասնագետներ, ովքեր տիրապետում են իրենց գործին, իրենց մասնագիտությանը, եւ բացի դրանից մենք մեր երեխաների մեջ դասիրակում ենք մի գաղափար, որ նրանք ընտրել են ամենամարդասիրական մասնագիտությունը, որտեղ մարդ գործոնը շատ կարևոր է։ Եվ այդ ուղղությամբ մեր դասախոսական կազմը եւս աշխատում է, որովհետեւ հիվանդին առաջին հերթին իրեն բուժող բուժքրոջ խոսքը կարող է ավելի մեծ ազդեցություն ունենալ, քան ներարկած որևէ դեղ կամ կատարած որևէ պրոցեդուրա։ Դրա համար մենք ցանկանում ենք պահել տրադիցիաները, ցանկանում ենք ել ավելի նոր ժամանակին համահունչ մարդկային որակ դաստիարակել։ Անչափ մեծ է բուժաշխարհի աշխարհագրությունը, եթե որևէ պետություն կամ փոքր մարզ կարող եք քարտեզի վրա գծագրել, այնուամենայնիվ բժշկական աշխարհը անչափ մեծ է ու գնալով ավելի է մեծանում։ Ուրախություն մեզ իհարկե եւ այսօր ձեր ղեկավարած հաստատության անվանի բժիշկների բուժաշխարհ մտնելու առաջին արահետը հենց այստեղից է սկսվել։ Արդյոք կարողանում եք պահել այդ ավանդույթները, որպեսզի վաղվա բուժակը, բուժքույրը իմանա, ճանաչի, թե ով է տարիներ առաջ նստած եղել իր տեղը։ Այնքան հուզիչ հետաքրքիր հարց է, որ բարձրացրիք, մենք առանց հնի վրա հենվելու չենք կարող առաջ գնալ եւ նորը ստեղծել։ Մեր աշխատանքային գործունեության ընթացքում ձեր ասած այդ մասնագետները միշտ մեր կողքին են։ Կոնկրետ կարող եմ նշել վերջին ժամանակների պահով, որ արդեն տարիքն առած մասնագետներ, ովքեր ավարտել են այստեղ, ովքեր կապված են մեզ հետ, Բժիշկ Ադամյանն է այստեղ դասավանդել, Բրինա Սետրակովնան Մարության, Ջուլջալնան դասավանդում է, Մանուշակ Ալեքսանդրովնան դասավանդում է, որ դարձյալ, Բժիշկ Շինդյանը, որ ինքը դարձյալ ավարտել է մեզ մոտ, եւ շատ ուրիշ բժիշկներ։ Կարելի ասել, որ հին եւ նոր սերունդը իրար հետ կողք կողքի քայլում եւ իրենց կյանքի փորձը, իրենց գիտելիքների հարստությունը մատուցում են մեր երեխաներին։ Եվ պատահական չէ, որ մեր 4-րդ կուրսն ավարտող շատ ուսանողներ ընտրում են բժշկի մասնագիտությունը։ Այժմ էլ ունենք երեխաներ, որոնք նախապատրաստվում են քննությունների, ընդունվելու հերացու անվան։ Բացի դրանից մենք նաև ռազմաբուժական բաժին ունենք, որտեղ մեր տղաները սովորում են, մեր բանակի պետությունը աջակցում է, որպեսզի նրանք Երևանում ավելի խոր բարձրագույն բժշկական մասնագիտություն ստանալով կարողանան իրենց ծառայությունը մատուցել հայրենիքին։ Բազմաթիվ նման օրինակներ կարող են բերել։
Եվ դա օրինակ է ծառայում եւ շատ երեխաներ հենց այստեղ են գալիս այդ օրինակները տեսնելով, դրանք հաշվի առնելով եւ մենք որևէ խոչընդոտ չենք տեսնում նրանց ձգտումների մեջ, որովհետեւ նրանք միշտ ցանկացել են, նրանք միշտ ձգտել են, որ իրենց կողքին գտնվող իրենց կողքին աշխատող լավ մասնագետների նմանվեն, որովհետև կյանքում բժշկությունը երևի ես այդպես եմ գտնում։ Հասարակության մեջ կարելի է գնահատել երկու մեծ մասնագիտություններ։ Մեկը մանկավարժությունն է, մեկը բժշկությունը։ Ես միշտ այդպես էլ իմ երեխաներին, մեր ուսանողներին ասում եմ, մեկը բուժում է մարդու հոգին, իսկ մյուսը մարմինը։ Եթե կարողանաք այդ երկու մեծ հատկանիշները զուգակցեք, ապա հոյակապ մասնագետներ կդառնաք։ Շնորհակալություն, այնուամենայնիվ Տիկին Թամրազյան, ինչպես կկազմակերպեք ընդունելության քննությունները։ Կարող եմ ի ուրախություն մեզ բոլորիս ասել, որ դեռևս ուսումնական պարապմունքները չենք հավարտել, բայց այնքան դիմորդներ կան եւ գյուղերից եւ մեր քաղաքի տարբեր ուսումնական հաստատություններից։ Իմիջիայլոց ասեմ, որ այստեղ սովորում են ոչ միայն Արցախի ուսումնական հաստատություններն ավարտած երեխաները, Սյունիքի մարզից, Հայաստանի տարբեր շրջաններից, նրանք ովքեր գիտեն մեր քոլեջի մասին, հեղինակության մասին, որակի մասին, նրանք էլ են այստեղ դիմում սովորելու համար եւ մենք կկազմակերպենք անկասկած, մանավանդ որ առանց քննությունների է, դպրոցական ատեստատների, միջիմիավորների հաշվելով մենք կարողանում ենք նրանց ընդունել համապատասխան ըստ ցանկության բաժիններում, ունենք քույրական գործ, ռազմաբուժական գործ, մանկաբարձական գործ բաժինները, որտեղ ամեն տարվա կտրվածքով եւ չեմ կասկածում նաեւ այս տարի նաև այդպես կլինի, մենք ընդունում ենք 30-35 ուսանողներ ամեն կուրսում եւ 9-ամյա կրթության բազայի վրա եւ 12-ամյա կրթության բազայի վրա։ Հնարավոր է նախարարության հետ որոշակի ճշտումներ կատարելուց հետո մենք կհայտարարենք, երբանից ենք սկսելու փաստաթղթերի ընդունումը։ Հնարավոր չէ պատկերացնել մեր Արցախը առանց Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջի ընդունելության, որովհետև ամեն տարի պիտի համալրվի մեր բուժակների, միջին բուժաշխատողների շարքերը, ինչքան էլ համավարակը իր գործը անի, միևնույն է մենք հաղթելու ենք եւ անելու ենք մեր ազգանվեր գործը։ Գիտեք, ինչու եմ բարձրացրել, այնուամենայնիվ պիտի ես այս հարցը հղեի ձեզ, որովհետև մինչդեռ սպասում էի ես ձեզ, դուք զրուցում եք ծնողների հետ, մի քանի հոգի եկան եւ ձեր քարտուղարահոց հարցնում էին ինչ փաստաթղթեր բերեք, այսինքն դուք պայմանավորվածություն պիտի ձեր բերեք նախարարության հետ, որից հետո տակ հայտարարությունը։ Մենք ունենք հայտը ներկայացրած, ինչ է անհրաժեշտ, ինչ մասնագիտություններ, ուղղակի ժամանակի առումով, մի քիչ որ իրավիճակը այսպես է դասավորվել, էտա ժամանակի պահն է, հայտարարություն անպայման կլինի, կճշտի, ուղղակի միշտ սկսում էինք հուլիսի 1-ից փաստաթղթերի ընդունելությունը, տեսնենք ինչպես է դասավորում, մի քիչ այս վիճակից ելնելով ուշացնենք, բայց անկասկած կատարվելու է ընդունելությունը։ Շատ բարի, Տիկին Թամրազյան, երկար տարիներ է ինչ վարում եմ առողջություն հաղորդաշարը, երևի թե մոտ 30 տարվա կենսագրություն ունի իմ հաղորդաշարը եւ բնականաբար ամենատարբեր հանդիպումներից ստացած տպավորությունները ապրում են իմ մեջ, կիսվում եմ իմ ունկնդիրների հետ, երբ Արցախում առողջապահության նախարար էր պարոն Քուշկյանը, հարցազրույցներից մեկի ժամանակ առանձնապես առանձնացրեց այս բուժհաստատությունը եւ նրա կինը բավականին հարուստ գրքեր նվիրեց քոլեջին։ Այսօր կապը պահում եք Հայաստանի հետ։ Ես կարող եմ ասել, նաև նշել այդ հարցի վերաբերյալ, այդ գրքերը մենք հիմա էլ օգտագործում ենք մեր քույրական գործի պարապմունքների ժամանակ, այդ դասագիրքը մենք ահագին ստացել ենք դասագրքերից, մեր պարապմունքները հենց քույրական գործի շատ հիանալի, շատ արժեքավոր գիրք է, հարուստ ամեն ինչով,
եւ մեզ շատ է օգնում։ Կապը ճիշտն ասած դեռևս չունենք։ Մենք մեր հնարավորություններով ստեղծում ենք կապը, բայց նախարարության մասշտաբով դեռևս չէ։ Միգուցե այս տարի Բայց նրանք կցանկանան անպայման, ես ասեմ, Արարիչ բարեգործական ընկերության կողմից մենք էքսկուրսիա գնացել Երևան, հանդիպել ենք Լիլիթ Հակոբյանյանի հետ, ինքը խոստացել է մեզ օգնել։ Ով է Լիլիթ Լիլիթ Հակոբյանյանը այժմ մեր Արցախի Հանրապետության նախագահի առողջապահության գծով խորհրդական է նշանակվել վերջերս։ Ինքը շատ լավ գաղափարներ մեզ ասաց, մենք մոտ 2 ժամ երեխաներով, ինքը բժիշկ է մասնագիտությամբ, զրուցել են, ասաց, որ կաջակցի, կօգնի, դեռևս այս հարցերը չէր բարձրացել, այստեղ գալու։ Տիկին Թամրազյան, ինչպես ավարտենք մեր հանդիպումը։ Ինչ եք ասում մեր ունկնդիրներին, ինչ եք ասում այն դիմորդներին, ինչ եք ասում այն ծնողներին, հենց նոր մի քանի հոգի եկան, բավական ինձ ուրախացրեց իհարկե այդ հանգամանքը։ Ես ուզում եմ մեր ռադիոլսողներին եւ ընդհանրապես մեր հասարակությանը հավաստիացնել, որ Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջը ինչպես միշտ գտնվել է իր բարձրության վրա, այդպես էլ կշարունակի դեռ ավելին։ Մենք կանենք այն ամեն լավը, ինչ ի շահ կլինի մեր հասարակության։ Մենք կպատրաստենք որակյալ մասնագետներ։ Մենք կկազմակերպենք ընդունելություն։ Մենք պատրաստ ենք լսել մեր ծնողներին, մեր երեխաներին, նրանց ցանկությունները, նոր մասնագիտությունները, նույնիսկ մենք նախատեսում ենք, որ մասնագիտությունների ցանկը նաև կփոխենք ժամանակին համահունչ, կընտրենք նոր մասնագիտություններ, որոնք հասարակության մեջ ավելի անհրաժեշտ կլինեն նաև, կձգտենք այնպես անել, որ քոլեջը պահի եւ իր նախկին փառքը եւ ներկայում էլ ավելի հաջողությունների հասնի։ Հիշեցնեմ, որ այսօր առողջություն հաղորդաշարի ձայնասրահում Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջի տնօրեն Նորա Թամրազյանն էր։ Ավարտեցինք օրվա թողարկումը։ Ձեզ համար աշխատում էին հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյանը, հնչյունային օպերատոր Դարիկ Օվոսկանյանը եւ հաղորդման հեղինակ ու վարող Սոնա Համբարձումյանը։ Մինչ նոր հանդիպում։